Manzani, Ostiati, Kinegotusan, Usunagidakan, Kentrona, Stenzavele, Kinegotakan, Kurtusan, Kitaladakan, Bahadrichi, Zargatsun, Zagri, Shojana, Kerum, Kori Rakanatska, Hastin, Azlai, Nagarai, Amal Sarani, Katakan Zagri, Rakanatsman, Kentroni, Yev, Hamashkarain, Banki, Finansa, Roma. Zagri, Nakhateska, Yeri, Rakanatsnedu, Hamar, Yegotastik, Tvakani, Dektenberis, which is Yegotastik, Tvakani, Dektenberis, Yegu Taro. Մշակվել են 6 փուլեր ծրագրի իրականացման ընթացքում, իրականացվել է գործարանի վերանորոգում, վերազինում, նորագույն սարքավորումներով, ինչպես նաև հրատարակվել են տարբեր հոդվածներ, գրքեր, ձեռք են բերվել տարբեր գրականություն, մշակվել և վերափոխվել ագրարային համալսարանի կրթական ծրագիրը, ինչպես նաև մշակվել են ընդհանուր գիտահարական պրակտիկայի ծրագրերը։ Կենտրոնը բացի անհրամաս ունենալուց ունի նաև խաղողի այգիներ 12 հեկտար, որը հնարավորություն է տալիս որպեսզի ուսանողներ, ինչպես նաև դասախոսական կազմ ունենան վերապատրաստումներ եւ միջավայրը ուսանողներ իրականացնեն իրենց գիտահարական պրակտիկաները խաղողի այգուց մինչեւ պատրաստի աղբյուրակ, շիշ բոլոր ցիկլերը կարողանան տեսնել եւ ինքնուրույն մասնակցել այդ process-ներին։ Ինչպես արդեն նշեցի, կենտրոնը հագեցված է տարբեր նորագույն սարքավորումներով, որը հնարավորություն է տալիս, որպեսզի պատրաստվեն եւ վերապատրաստվեն ուսանողներ, դասախոսներ եւ որը հնարավորություն կտա թողարկել այսօրվա շուկային համապատասխան գիտելիքներով զինված ուսանողներին։ Նշեմ, որ կենտրոնը հնարավորություն է տալիս մագիստրանտներին եւ ասպիրանտներին իրենց գիտահետազոտական աշխատանքները իրականացնել այստեղ։ Բացի դրանից, կենտրոնը պատրաստում է առաջինը Հայաստանում այս ֆորմատի մեջ առաջին ուսանողական գինին, որի պատրաստմանը իրագե մասնագետների ղեկավարությամբ մասնակցում են հիմնականում ագրարային համալսարանի ուսանողները։ Գինին շուտով դուրս կգա շուկա, որը կունենա որոշակիորեն կոմերցիոն ուղղվածություն, ստացված գումարները կներդրվեն գինեգործական կրթության զարգացման եւ միշտ այլ ծրագրերի, գինեգործական ծրագրերի իրականացման գործընթացներով։ Կենտրոնը համագործակցում է նաեւ այլ կրթական հաստատությունների հետ, տարբեր քոլեջների, օրինակ, որոնց ուսանողները եւ դասախոսները հնարավորություն են ունենում այցելել մեզ եւ այստեղ ածկացնել իրենց պրակտիկաները, իրենց գիտահետական պրակտիկաները, ինչպես նաեւ կազմակերպում են տարբեր սեմինարներ եւ վերապատրաստումներ արդեն դասախոսական կազմի համար։ Բացի դրանից ապագայում պլանավորում ենք կենտրոնը զարգացնել այն աստիճանի, որպեսզի նաեւ ապահովողների համար կարողանան կազմակերպել տարբեր սեմինարներ, վերապատրաստման ծրագրեր, ինչպես նաեւ տարբեր էքսպերիմենտներ իրականացնելու հնարավորություն ունենանք։